կառավարության արգելի գործընկերներ, ներկաներ, բոլորիդ ողջունում եմ։ Շարունակելով պարոն Հովանեսյանի ներկայացրած տվյալները, մի քանի ընդհանուր թվեր ասեմ, որից հետո անդրադառնանք այն ոլորտներին, որոնք այսօր այս հանձնաժողովներում պետք է ներկայացնել։ Ինչպես նշվեց, որ նախարարությունը 22 թվականին 24 ծրագիր է իրականացրել և այդ բոլոր միջոցառումները, այդ թվում նաև պարոն Հովանեսյանի ասացին, հավել եմ դեֆիցիտային մասով իրականացվող ծրագրերը, միասին 146 միջոցառում է և 247 միլիարդ, եթե ծախսային մասը նայենք, 235 միլիարդ դրամ է, որից իրականացվել է 223 միլիարդը, կամ ինչպես ասվեց 95%-ը։ Այստեղ մի կարևոր դետալ կա, որ մեր նախարարության ծրագրերի մի մասը, գիտեք, վարկային ծրագրեր են, և այդ ծրագրերի իրականացման ընթացքում կարևոր դերակատարում է ունեցել նախորդ տարում դոլարի, եվրոյի փոխարժեքների հետ կապված տատանումները, այսինքն եթե այդ տատանումները չլինեին, որտեղ նախորդ պլանավորումը այլ թվով էր, ապա նախարարության կատարողականը կլիներ 98%, ոչ թե 95%, կարծում եմ ուշադրության արժանի փաստ է։ Մյուս կարևոր հանգամանքը, որ ցանկանում եմ շեշտել, դա հետևյալն է, որ նախարարությունը 22 թվականին շուրջ 22 միլիարդ դրամ ավել գումար է ծախսել, քան 21 թվականին, այսինքն զուտ ուղղակի թվային առումով 22 միլիարդ դրամ ավել ենք ծախսել, և ուրախացնող է այն, որ այս 22 միլիարդի մեջ 18.5 միլիարդը կապիտալ ծախս է, այսինքն հիմնական ավել ծախսված գումարը, դրանք կապիտալ ծախսեր են, դրա առյուծի բաժինը ճանապարհաշինության ոլորտին է բաժինակնում։ Ինչպես նշվեց, այսօր մենք ավելի շատ կխոսենք տրանսպորտից, ճանապարհաշինությունից, էներգետիկ ոլորտից, ընդերքից և պետական գույքի կառավարումից, մնացած բոլոր ոլորտները, այդ թվում ջրայինը և տարածքային կառավարումը իր տարբեր բաղադրիչներով հունիսի 6-ի նիստում է նախատեսված։ Տրանսպորտային ոլորտի հետ կապված, այս ոլորտում մեր նախորդ տարվա հատկացումները 92.5 միլիարդ դրամ են եղել ընդհանուր առմամբ, և դրանք տարբեր 3 խոշոր ծրագրեր են եղել 29 միջոցառումներով։ Ամենամեծ բլոկը այս տրանսպորտային ոլորտում իհարկե ճանապարհաշինությունն է, որտեղ ճշտված բյուջեն 90.4 միլիարդ է եղել և կարողացել ենք իրացնել 83 միլիարդը կամ 92%։ Եթե թվերով խոսենք ինչ արդյունքի ենք հասել այս 83 միլիարդը ծախսելուց, ապա հիմնական ցուցանիշը իհարկե դա 531 կիլոմետր ճանապարհի կառուցումը, վերանորոգումը, հիմնանորոգումները կամ միջին նորոգումներն են եղել, և այս 531 կիլոմետրի բացվածքը հետևյալն է, շուրջ 301 կիլոմետր, 301.5 դա հիմնանորոգումներ են միջպետական, հանրապետական տեղական ճանապարհների, 153 կիլոմետր միջին նորոգում է և 76.8 կիլոմետր, դրանք միջազգային տարբեր ծրագրերով իրականացված աշխատանքներ են, որոնց մեջ հյուսիս հարավն է, M6-ն է Վանաձոր Ալավերդու այն հատվածը, որը նախորդ տարի իրականացվել, ունեն կենսական նշանակության ճանապարհների ծրագիր, որը նախորդ տարի իրականացրել ենք և ավարտել ենք ծրագիրը, փակել ենք, և ունենք այսպես կոչված Սև կետերի ծրագիր, որտեղ տարբեր միջոցառումներ են իրականացվում ճանապարհների անվտանգության բարելավման հետ կապված, այդ միջոցառումների շրջանակներում կան վայրեր, որտեղ նաև ասֆալտապատման աշխատանքներ են կանում, այդ բոլորը միասին 531 կիլոմետր է կազմ։ Մենք իհարկե այս հսկայածավալ աշխատանքին զուգահեռ իրականացնում ենք այս ոլորտում մի շարք այլ աշխատանքներ, մասնավորապես մեր երկրում ճանապարհների ամառային ձմեռային պահպանության հետ կապված աշխատանքները, մոտ 2300 կիլոմետր ամռանը և 3200 կիլոմետր 3300-ի չափ ձմռանը պահպանություն է իրականացվում, և այս ոլորտներում նույնպես բավական ակտիվ աշխատանքներ ենք իրականացնել, ընդ որում նաև օրենսդրական տարբեր փոփոխություններ, որոնք կարծում եմ որոշակի դրական արդյունք են տվել։
Խոսվեց Հյուսիսարաֆի մասին, նախորդ տարի հիմնական ակտիվությունը մենք ունեցել ենք, որ աշխատանք է իրականացվել, դա Թալին լանջիկ և լանջիկ Գյումրի հատվածում է, մասնավորապես Թալին լանջիկ հատվածը գրեթե ավարտվեց և մենք շահագործման հանձնել ենք, չնայած ճանապարհից դուրս որոշ աշխատանքներ դեռ անելու էր անում են, և ակտիվ աշխատանքներն արվել նախորդ տարի և այս տարի շարունակվում են, կապված լանջիկից Գյումրի հատվածը։ Մնացած բոլոր հատվածներում մենք ունենք տարբեր փուլեր, մրցութային տարբեր գործընթացներ, այս մասին կարծում եմ հարցեր կլինեն, ավելի կմանրամասնեմ, մասնարարապես հիմա սկսվել են աշխատանքներ նաև Աշտարակից Թալին հատվածում։ Նախորդ տարի այս ոլորտում կարևոր էր, որ մենք մի շարք ռազմավարական նոր ճանապարհներ սկսեցինք կամ շարունակեցինք իրականացնել, մասնավորապես Սյունիքում 6-7 ճանապարհի մասին է խոսքը, որոնք նախորդ տարվա այս թվերի մեջ էր հիմնականում, որ ավարտել ենք, մի մասը նաև շարունակվում են այս տարի։ Նախորդ տարի կարևոր է, նաև ավարտեցինք Բագրատաշենի կամուրջը, որը միջազգային պրոյեկտ էր երկու երկրների մասնակցությամբ և կարևոր էր մի շարք առումներով, նախորդ տարի այս ծրագրերի մեջ է եղել և ավարտել ենք։ Ճանապարհաշինությունից կարծում եմ, որ գործընկերները հարցեր շատ կունենան կամ հաճախ շատ են խոսում, դրա համար ես ավելին չասեմ, սպասելով ձեր հարցերին, եթե գանք տրանսպորտի մյուս ուղղությանը, երկաթուղուն, այստեղ մենք ամեն տարի ունենք որոշակի պլանավորած աշխատանքներ կապված երկաթգծերի հիմնանորոգման, նոր վագոնների կամ վագոնների վերանորոգման և այդպես մի շարք աշխատանքներ, որոնք իրականացվել են, թվեր չհնչեցնեմ, ինչ վերաբերվում էր կատարողական հետ կապված 87.5%-ին, ապա դա սուբսիդավորումն է, որը այդքան է կարիք եղել, դրա համար այդքան է տրվել, այսինքն դա ավել շատ թեր կատարում չի, այլ անհրաժեշտություն այդքան է եղել, այդքան ենք հատկացրել։ Կարևոր է, որ այս ոլորտում ունենք որոշակի աճ և ուղևորաշրջանառության և բեռնաշրջանառության, մասնարապես 12% և 15%, և նախորդ տարի մոտ 501,000 ուղևորա փոխադրումներ, այսինքն այդքան մարդը երկաթուղով տեղափոխվել։ Այս ոլորտում կցանկանայի նաև ավիացիայից խոսել, ավիացիայի թվերը իհարկե փոքր են կատարողականի առումով և հիմնական պահպանման ծախսերի հետ է կապված, բայց այս ոլորտում նախորդ տարի բավական կարծում եմ լավ հաջողություններ են գրանցել, հաշվի առնելով, որ արդեն Հայաստանում գրանցված 7 հայկական ընկերություն կա, անընդհատ ուղևորափոխադրումների մեջ հայկական ընկերությունների մասնաբաժինը ավելանում է, եթե 18 թվականին Հայաստանից գնացող և ուղևորների 2.5%-ն է հայկական ավիաուղիներով փոխադրվել, ապա նախորդ տարի այդ թիվը 25%-ի հասավ, այսինքն ամեն 4-րդ մարդը տեղափոխվում է հայկական ավիաուղիներով, կամ եթե մի քիչ թվերը փորձեմ ասել, նախորդ տարի 3.7 միլիոն մարդ է վայրեշ և վերել կատարել մեր օդանավակայաններից, որոնց մեջ 951,000-ը հայկական ավիաուղիներով։ Զվարթնոցում օրեկան չվերթների քանակը արդեն 90-ից անցնում են, ինչը մեր օդանավակայանի, այսպես ասած, գրեթե սահմանագիծն է, այսինքն օդանավակայանը աշխատում է բավական ծանրաբեռնված, ինչն էլ բերել է նրան, որ կառավարությունը և համապատասխան գործընկերները հիմա քննարկում ենք հավելյալ աշխատանքներ տանել այդ ուղղությամբ, այնտեղ նոր շենքերի, շինությունների, ենթակառուցվածքների ավելացման հետ կապված, կարծում եմ նորից, եթե հարցեր լինի, ավելի կմանրամասնենք։ Էներգետիկայի հետ կապված մեր որդեգրած քաղաքականությունը շարունակում է մնալ հետևյալը, նախ ունենալ սեփական կարիքների համար բավարար էներգետիկ ռեսուրսներ և արտադրող կայաներ ու շարունակել այդ արտադրությունը այնպես, որ միայն մեզ համար չարտադրենք, այլ ամենանք արտահանող երկիր։ Նախորդ տարի կարևոր էր այս ուղղությամբ, որ մենք բավական լավ արտահանման ցուցանիշներ ունեցանք, ինչին նաև նպաստեց էներգետիկ շուկայի ազատականացում։ Ինչ վերաբերում է բյուջեի կատարման առումով, էներգետիկ ոլորտում կատարողականը 98.4% է եղել, դրանք հիմնականում
մեր գործող ենթակայաններում մի շարք ենթակայաններում արվող աշխատանքներ են Վանաձորում, Չարենցավանում, Զովունիում, Արարատում եւ այլն, դրանք ընթացիկ աշխատանքներ են, որոնք անընդհատ իրականացնում են։ Կարևոր է նաեւ ՍԿԱԴ-ա համակարգեր ունենք արդեն էներգետիկ համակարգի օպերատորի տիրույթում, այդտեղ նույնպես բավական աշխատանքներ ենք իրականացրել եւ ավարտել ենք մեր էներգահամակարգի կայունության եւ այլ հարցերի հետ կապված։ Այս ոլորտում անցած տարվանից մի ծրագիր ունենք էներգոարդյունաբերության հետ կապված, կամ ռենովացիայի, որը կառավարությունը կիրառում է, երբ որ մեր բնակիչները դիմում են եւ իրենց բնակարանները մարզերում կամ Երևանում ցանկություն ունեն վերանորոգելու, որի հիմնական նպատակը ոչ միայն բարվոք միջավայր ստանալն է, այլ էներգոարդյունավետ համակարգեր կամ սարքավորումներ ու շինանյութ օգտագործելը կիրառելն է։ Անցած տարի սկսվեց ծրագիրը, 96% կատարողական ունեցանք, բայց հիմա շատ ավելի լավ տեմպով է գնում եւ ցուցանիշները բավական բարձր են, առաջիկայում քննարկումներ կունենանք ծրագիրը շարունակելու ուղղությամբ, որտեղ պլանավորածից բավական լավ է ընթանում։ Ինչ վերաբերում է ընդերքին, նշվեց, որ բավական փոքր ցուցանիշներ են, 144 միլիոն է եղել, որից 138-ը իրականացվել է։ Այս ոլորտում նախորդ տարի մեկ պատվանի կիրառման 66 ընդերկող օգտագործման իրավունք է տրամադրել նախարարությունը, որոնցից 35-ը արդյունահանման, իսկ մնացածը հետախուզման հետ կապված կամ երկրաբանական ուսումնասիրությունների, արտահանման 8 լիցենզիա ենք տվել, 956 գրավոր նախազգուշացում ենք տվել այս ոլորտի ընկերություններին։ Այստեղ մենք հաճախ այդպիսի խնդիրներ ունենք, երբ որ նախանշված իրավական կարգավորումները չեն պահպանվում կամ շահագործման հետ կապված կարգավորումները չեն պահպանվում, եւ մենք ստիպված ենք նման նախազգուշացումներ, զգուշացումներ, ծանոթություններ տանք, որոնց արդյունքում ընկերություններ կան շտկում են, ընկերություններ կան տուգանվում են, եւ կան դեպքեր, երբ որ վերջնարդյունքում չեն կարգավորում, եւ մենք լիցենզիայից զրկում ենք, մի քանի այդպիսի նաեւ դեպքեր ենք ունեցել նախորդ տարի։ Պետական գույքի ոլորտից էլ կարճ խոսեմ։ Այս ոլորտում մեր քաղաքականությունը առիթ եղել է, բարձրաձայնել եմ, հետևյալն է. փորձել պետական գույքերը նախ ծառայեցնել պետական մարմիներին, այսինքն նպատակ ունենալով պետական այն գերատեսչությունները, որոնք մասնավոր տիրույթում վարձով որևէ տարածքներ են վերցրել, փոխարինել եւ պետական շենք-շինություններում նրանք զբաղեցնել, որպեսզի կառավարություն լրացուցիչ վարձատրության համար չվճարի, եւ նախորդ տարի այս պայն թիվը լավ չեմ հիշի, երևի 13 գերատեսչության էր առնչվում, այդպիսի պրոցես ունենք, մի մասին արդեն տեղափոխել ենք, մի մասն էլ պրոցեսի մեջ են, այսինքն գնալով կառավարության կողմից տրվող վարձավճարի չափը կպակասի։ Մյուս կարևոր ցուցանիշը, նպատակը կամ քաղաքականությունը հետևյալն է, այն շենք-շինությունները, որոնք չենք օգտագործում, դրանք օտարել, բայց օտարել այնպիսի պայմաններով, որ ներդրողները ուղղակի շենքը չգնեն ու այդպես պահեն, այլ կարողանան այդտեղ շարունակել ներդրում անել։ Այդ միտքը մեզ բերել է նրան, որ մենք որոշ դեպքերում օտարվող գույքի գումարի որոշակի այսպես գրաֆիկ, ասեմ, ժամանակացույց, ասեմ, կազմում ենք, որի արդյունքում ընկերությունը մի քանի տարվա մեջ կարող է գումարը վճարել ոչ թե առաջին տարում, հնարավորություն ու շանս տալով ընկերությանը իր գումարների մի մասը ծառայեցնի եւ կարողանա այդ ձեռք բերված գույքը եղած նպատակին ծառայեցնել։ Եվ այդ արդյունքում մենք նախորդ տարի 20.7 միլիարդի ընդհանուր օտարումներ եւ ֆինանսական մուտքեր ունեցանք տարբեր ուղղություններով, որոնցից նշվեց, որ 7.3-ներ տվյալ տարվա մուտքերը, այսպես ասած, եւ կարեւոր է, որ մենք այս ոլորտում շուրջ 84 միլիարդ դրամի խոստում կարողացանք ունենալ, պայմանագրային առումով խոստում, ոչ թե ուղղակի, որ այդ ձեռք բերված գույքերը որոշակի ներդրումներ կարվեն եւ այդ ներդրումների չափը շուրջ 84 միլիարդ դրամ կազմի, ինչը կարծում եմ կարեւոր է։